Հունվարի 1-ից 15 թվականի մեկնարկեց սրտի անհետաձգելի վիրահատությունների ծրագիրը, որը Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի դրույթներից մեկն էր, և մինչ այսօր արդեն 2500 մարդու կյանք հաջողվել է այդ ծրագրի շնորհիվ փրկել, և այդ ծրագիրը մեծ հաջողությամբ շարունակվում է, և բնակչության մեջ բավականին դրական արձագանք է ստացել. Սակայն որոշ խնդիրներ կապված սրտային վիրաբուժության հետ մշտական անհանգստությունն պատճառել, և հասարակության մեջ ձևորվել այնպիսի կարծիք, որ Հայաստանում ավելի բարձր են գները, ուստի նախարարությունը ձեռնարկել է վերջին մեկ տարվա ընթացքում բազմաթիվ քննարկումներ, մասնավորապես ներկրողների հետ, բժշկական պարագաներ և բժշկական կենտրոնների հետ, և այդ վանակցությունները և քննարկումները, վերլուծությունները տվել են իրեն համապատասխան արդյունքը, և առաջին արձագանքեց հուլիս ամսին Գյումրի բժշկական կենտրոնը, որը իջեցրեց բանակցությունների արդյունքում կարողացավ ավելի նվազ գներ ապահովել, և մատչելիության կարծես թե առաջին քայլը արված էր։ Այսօր նաև երկրորդ խոշոր բժշկական կենտրոնն է միանում այդ նախաձեռնությանը Երևան քաղաքում, և կարող ենք արդեն հաստատուն ասել, որ շուկայական հատվածում սրտային վիրաբուժության հետ կապված մատչելիության խնդիրը կարծես թե ստանում է այն լուծումը, որին որ գնում ենք վերջին մեկ տարվա ընթացքում։ Գյումրի բժշկական կենտրոնը կարողացավ գների նվազեցման պարագայում բանակցությունների արդյունքում հասնել այն արդյունքին, որ արդեն նաև Երևանից են որոշ քանակությամբ հիվանդներ ստանում այնտեղ բուժօգնությունը։ Գյումրիի բժշկական կենտրոնը լավագույններից մեկն է այսօր Հանրապետությունում, և ես ուրախ եմ, որ գյումրեցիները ոչ միայն իրանք են կարողանում այնտեղ հյուսիսային շրջանները ստանալ բուժօգնություն, այլ նաև մայրաքաղաքից և այլ քաղաքներից, այլ բնակավայրերից Հայաստանի Գյումրիում կարողանում են ապահովել միջազգային ստանդարտների համաունջ և մատչելի բուժօգնություն։ Այսօր նաև Երևանում Աստղիկ բժշկական կենտրոնն է միանում այդ նախաձեռնությանը, այն գնի մեջ, որը որ այսօր առաջարկել է և բժշկական կենտրոնը Գյումրիում, և այսօր Աստղիկ բժշկական կենտրոնը, ներառված են նաև հետազոտությունները, ներառված են նաև հիվանդանոցային պայմանները, և չէի ուզենա որևիցե մի համեմատություն լինի ոչ կորեկտ կամ ոչ համեմատելի դաշտում, այսինքն մենք պետք է համեմատենք նույն ծառայությունների ցանկը ամբողջովին ներգրավող և հետազոտությունները և հիվանդանոցային ծառայությունը և ոչ միայն ստենտավորումը։ Լինում են դեպքեր, երբ ցուցված է լինում ոչ թե մեկ ստենտ դնել, այլ 2-3, և եթե նախկինում մեկ ստենտը դեղապատ արժեր 1,800,000, այսօր 1,100,000 արդեն առաջարկ կա, և իհարկե մենք վերջի 2 ամսվա մեջ վերանայել ենք պետական պատվերի գները, և ևս կվերանայենք իջեցման միտումով։ Երկրորդ ստենտը դնում են 2,800,000-ով, այսօր արդեն 1,500,000-ի մասին է խոսքը գնում։ Երրորդ ստենտը ևս համամասնաբար կար այդ բարձր գինը, և մինչև 1,900,000, եթե ես չեմ սխալում, այսօր արդեն երրորդ ստենտի գին կա։